Ազատ Աստվածն այնօրից, որ հաճեցավ շունչ փչել, իմ հողանյութ կերտվածքին կենթանություն պարգևել, ես անբարբար մի մանուկ երկու ձեռքս պարզեցի և իմ անզոր ձեռքերով ազատություն գրկեցի։ Թոթով լեզվիս մինչ կապեր արձակվեցան, բացվեցան, մինչ ծնողքս իմ ձայնից բերկրացին ու խնդեցան, նախքին խոսքը, որ ասեցի, չէր հայր կամ մայր կամ այլ ինչ, ազատություն դուրս թռավ իմ մանկական բերանից։ Ազատություն, ինձ կրկնես ճակատագիր վերից, ազատության դու զինվոր կամ ինձ գրվիլ այսօրից, օհ, փշոտ է ճանապարհդ, քեզ շատ փորձանք կսպասե։ Ազատություն սիրողին այս աշխարհը խիստ նեղ է։ Լուսավոր Հայաստանի այս 4 տարիները իրոք որ փշոտ էին։ Փշոտ էին, բայց եւ լուսավոր էին։ Հիշում եմ 4 տարի առաջ էր, երբ ջանք ու երանց չենք խնայում, որպեսզի կարողանանք մեր նպատակը երազանքը կյանքի կոչել, ստեղծել քաղաքական ուժ, որը կտարբերվի, որը կլինի նորը, որը կլինի այլ։ Եվ մեզ դա հաջողվեց, որովհետև համախմբված էինք։ Համախմբված էինք գաղափարի շուրջ կառուցելու վաղվա լուսավոր Հայաստանը։ Այս 4 տարին դժվարին էին, լի էին իրադարձություններով, վայրի վերումներով, նվիրումով, հույզերով, հույսերով, աշխատանքով, քրտնաջան աշխատանքով, ու որ ամենակարևորն է, լի էին ձեռքբերումներով, ձեռքբերումներ, որ շատերը համարում էին անհնարին, երբեմն չէին է վախենում այդ մասին ասել, բայց դա մեզ լրացուցիչ ուժ էր տալիս, և մենք առաջ էինք գնում։ Շատերը չեն հասկանում մեր հաջողության գաղտնիքը, շատերը չեն հասկանում ինչն է մեզ առաջ շարժում, բայց եթե հիմա դուք սիրելիներս ամեն մեկը նայեք ձեր կողքի կանգնածին, կտեսնեք մեզ շարժող ուժը, դա այն մարդիկ են, այն լուսավորներն են, որ համախմբել են հենց գաղափարի շուրջ, մոռացել են անձը, մոռացել են սեփական շահը ու պատրաստ են իրենց բաժին զոհողությունը մատուցել հանուն այն երազանքի, որի համար մենք մտել ենք քաղաքականություն։ Շատերն են փորձում, գրեթե բոլորը ներկա քաղաքական դաշտում փորձում են մեզ վնասել, փորձում են կոտրել, բայց դա չի ստացվելու և այդ ամենին ի հակառակ մենք մեծանում ենք, մենք ուժեղանում ենք, բոլոր մարզերում ունենք ներկայացուցիչներ և տիպային մոդելով ստեղծում ենք տարածքային կառույցներ, ստեղծում ենք մասնագիտական հանձնաժողովներ, որոնք ակտիվ աշխատում են և շուտով մենք հանրությանը կներկայացնենք մեր ստեղծած արդյունքները։ Ուզում եմ հատուկ շնորհակալություններ հայտնել առաջին հերթին մեր բոլոր մարզային ներկայացուցիչներին, մեր թիմակիցներին մարզերում, որոնք հաճախ ոչ բարենպաստ պայմաններում են ստիպված լուսավոր Հայաստանի գաղափարները առաջ տանել և մեր սկզբունքները պաշտպանել։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր մասնագիտական հանձնաժողովների, տնտեսական հանձնաժողովի, կրթության, գիտության, մշակույթի և բոլոր այն հանձնաժողովների, որ հենց այսօր ձևավորման փուլում են, բոլոր այն պրոֆեսիոնալներին, որոնք իրենց գիտելիքներով, իրենց բազմազաբաղ ու թանկ ժամանակից պատրաստ են ներդնել, որպեսզի մենք ունենանք ավելի որակյալ քաղաքական կոնտենտ և Հայաստանը տանենք, Հայաստանի Հանրապետությանը մատուցենք ավելի լավ լուծումներ։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել լուսավոր Հայաստանի Երևանի խորհրդին, ովքեր այս ամբողջ տարի քրտնաջան աշխատեցին, փորձելով հերթական անգամ բարձր պահել լուսավոր Հայաստանի անունը, և նաև որպես լուսավոր Հայաստանի Երևանի խորհրդի ղեկավար, մեր խորհրդի կողմից մի փոքր անակնկալ ունենք մեր բոլորի համար, խնդրեմ, լուսավոր Հայաստանի կրծքանշաններ, բոլորին կհասնի, հիմա կտեղադրենք այնտեղ, ես մի հատ վրա ես կվերցնեմ,
մոտեցեք, վերցրեք եւ թող ձեր լուսավոր լինելը նաեւ այս կրծքանշաններով Երևան։ Շատ շնորհակալ եմ եւ խոսքս կցանկանամ ավարտել ինչպես սկսեցի, խոսքերով, որ ինձ համար նվիրումի, գաղափարի, երազանքի համար զոհողությունների խորհրդանիշ են։ Ազատություն գոչեցի, թող որոտան իմ գլխին, փայլակ, կայծակ, հուր երկաթ, թող դավ դնե թշնամին։ Ես մինչի մահ, կախաղան, մինչև անարգ մահություն, պիտի գոռամ, պիտի կրկնեմ անդադար, ազատություն։ Շնորհակալ եմ սիրելիներս, մնանք հավատարի մեր գաղափարներին, ու մենք երբեք չենք պարտվելու, որովհետև Լուսավոր Հայաստանը դա մի մարդկանց թիմ է, ովքեր հաջողակ են, ովքեր իրենց էությամբ հաղթող են, եւ ուրեմն առաջիկա մեր բոլոր գործունեություններում մենք հաջողելու ենք ու հաղթելու ենք։ Շնորհակալ եմ, եղեք Լուսավոր։